Արդեն 2 տարի է Ալավերդու պետական քոլեջում գործում է մասնագիտական կողմնորոշման և կարիերայի կենտրոնը, որի առաքելությունն է անմիջական կապի մեջ լինել տարածաշրջանի գործատուների հետ։ Այսօր քոլեջի սպասարկման կազմակերպում մասնագիտության ուսանողներն ու ոչ միայն նրանք հյուրընկալվել էին իրիս հյուրատանը։ Քաղաքում աշխատատեղերը սակավել ու միշտ չէ, որ ուսանողները ավարտելուց հետո աշխատում են իրենց մասնագիտությամբ։ Այդ իսկ պատճառով մենք այցելում ենք բոլոր հնարավոր վայրերը, որտեղ մեզ կարող են ճանաչել և մենք իրենց ճանաչենք։ Հայաստանի և Եվրոպական Միության միջև ստորագրված որակների բարելավում ավելի լավ աշխատատեղերի համար ծրագրի շրջանակում քոլեջն ունի կարիերայի տեսուչի հաստիկ։ Այս այցելությունը կազմակերպել է տեսուչ Ռուզաննա Կիրակոսյանը։ Ես ընտրեցի նաև տիկին Իրինային, որպես նա իր մասնագիտությամբ երաժիշտ է, սակայն արդյոք հաջողված գործարար տիկին է, դրա համար ես ընտրեցի, որ երեխաները իրենց մասնագիտությամբ աշխատանք չգտնելու առաջին իսկ պահից չհուսալքվեն, մտածեն, որոնեն։ Ուսանողները տպավորված են տիկին Իրայի հաջողված բիզնեսը հիացմունքի արժանի, ասում են։ Ուսանողներից շատերը կցանկանային աշխատել հենց այս ոլորտում։ Կփորձեմ լավ իմանալ իմ մասնագիտությունը, լավ սովորել, լավ լեզուներ իմանալ, որպեսզի կարողանամ հետագայում այստեղ աշխատել, եթե հնարավորություն լինի։ Շատ տպավորված եմ էքսկուրսիայով, որովհետև մենք ոչ միայն բացահայտեցինք մեր համար աշխատանքի նոր վայր, այլ բացահայտեցինք շատ հաճելի տիկնոջ, ինչ շատ բան սովորեցինք իսկապես, ու եթե շատ հաճելի կլինի, որ շփումը շարունակվի, որովհետև մենք իսկապես իրենց շատ բան կարող ենք սովորել։ Տիկին Իրինան սիրով կիսվեց իր գիտելիքներով սպասարկման ոլորտում ունեցած տարիների հաջողված փորձով։ Ճիշտն ասած, սա խիստ օգտակար է։ Պրակտիկայի նման մի բան է, կարելի ասել, ու ավելի լավ, որ երեխաները շփվեն կայացած աշխատանքներ ունեցող մարդկանց, ավելի շատ, որոնք որ իրենց անհատական բիզնեսն են դրել, ինչու ոչ, կարողա փորձը վաղը մյուս օրը թող իմանան ինչպես է սկսվել, մտավախություն չունենան որևէ գործ սկսելուց։ Ես այս գործի մեջ պատրաստ եմ ամեն գաղտնիքներով կիսվել։ Մասնագիտական կողմնորոշման և կարիերայի կենտրոնի կողմից կազմակերպվող նման այցելությունները լինելու են շարունակական։ Մերիկոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։